Իրական հեռանկար տեսնում եք, որ Հայաստանն ու Իրանը կապվեն երկաթուղով Նախիջևանի տարածքով։ Իհարկե, դա բխում է Իրանի, Հայաստանի ու ողջ տարածաշրջանի կարիքներից։ Մենք աշխատում ենք Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի հետ։ Նախիջևանով երկաթուղային կապը հնարավորություններից մեկն է, երկաթուղային մի հին ուղի, որը կապում է հյուսիսն ու հարավը։ What kind of relations would Iran have with Biden administration, sir? I don't know yet. Thank you, sir.